Հայաստանը ոչ առաջ ոչ հետ անգած։ Մենք ունենք պոտենցիալ, մենք ունենք պոտենցիալ, որ ճանաչվում է։ Այսինքն մենք ունենք Nvidia-ի այս վերջի հսկայական բանը, ներդրումը, չէ՞։ Մենք ունենք շատ մեծ առավելություններ։ Մեր առավելություններից մեկը նաև որ մենք փոքր երկիր ենք։ Փոքր երկրում ճիշտ հոգեբանությամբ, այո, շատ ավելի արագ կարող է։ Բայց մենք ոնց որ ուրիշ խնդիրներով ենք հետաքրքրված, այս մեկը այդքան էլ մեր համար հիմա կարևոր չի, հա, տենց ինչ-որ շեղված ենք, բայց չեմ կարող ասել, որ դա, ասենք, կարևոր խնդիր չի։ Մենք շեղված ենք խնդիրով, որ շատ կարևոր է։ Իհարկե, բայց կարող է այս հենց այս խնդիրը լուծելով մենք այդ խնդիրը շատ ավելի հեշտ լուծենք։ Միանշանակ չի կարելի անտեսել, մենք պետք է անընդհատ առաջ գնանք այդ ուղղությամբ։ Վերա, չգիտեմ ոնց ասել, վերապատրաստել մեր փոքրից մինչև մեծահասակ կարիերա ունեցող մարդուն վերապատրաստել այդ հոգեբանությունը, մոտեցումը, մտածելակերպը ձևափոխել, որպեսզի իրենք կարողանան օգտվել արհեստական բանականությունից, այլ ոչ թե դուժել։